Բարի երեկո, Արցախի հանրայինի եթերում օրակարգն է։ Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման 53-րդ օրն է եւ մինչ արցախցիներն ամենօրյա պայքարի մեջ են բլոկադայի արդյունքում ստեղծված իրավիճակը հաղթահարելու համար, միջազգային իրավաբանները միջազգային հեղինակավոր դատարաններում անում են հնարավոր ամեն բան Լաչինի միջանցքի ապաշրջափակման համար իրավաբանական հիմքեր ստեղծելու եւ Ադրբեջանի իրական քաղաքական նպատակները ներկայացնելու։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում ավարտվեցին Հայաստանի ու Ադրբեջանի միջև դատավարական լսումները։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի նիստում քննարկվեց Լաչինի միջանցքի արգելափակումը դադարեցնելու եւ դրա համար միջանկյալ միջոցներ կիրառելու Հայաստանի հայցը, որին հաջորդեց արդեն քննարկումը Ադրբեջանի ձևակերպմամբ ադրբեջանական տարածքների ականապատման հայցի շուրջ։ Հաագայի դատարանից ունեցած ակնկալիքներից եւ ոչ միայն առաջիկա րոպեների ընթացքում զրուցելու եմ ադրբեջանագետ պատմական գիտությունների թեկնածու Տաթև Հայրապետյանի հետ։ Մինչ այդ առաջարկում եմ դիտել տեսանյութ սոցիալական բարդ վիճակում գտնվող բազմազավակ ընտանիքի մասին։ Հոգսերն էլ ավելի շատացել են շրջափակման հետևանքով։ Դիտենք, ապա վերադառնանք։ Շուշիից բռնատեղահանված Ուլիխանովների ընտանիքը պատերազմից հետո բնակություն է հաստատել Ստեփանակերտում։ Կարճ ժամանակ անց ընտանիքը պետության կողմից ապահովվել է բնակարանով։ Ընտանիքը բազմազավակ է։ 6 երեխաներից մեծը 11-ամյա Դավիթն է, փոքրը 1-ամյա Արայիկը։ Նրանց եղբայրն Արթուրն ունի գայլի երախ հիվանդությունը։ Պատրաստվում էին վիրահատել, սակայն շրջափակման պայմանավորված պլանային վիրահատությունը հետաձգվել է։ 6 խոխանի, որից մեկը հաշիմ անդամ է։ Պլանավորված վեր, անինք ասանք պատարախը, տանք այս դուրությունը ինչա տրում խոխայի, ամենաշատ ինքն է, օրինակ ասել թորակյամ, կարկուտ պենվեկյամ, ղրղրամա, ինքը գիտում է իրային տան, վախում է, հուզվում է լացանում։ Տղան տեղափոխանում շուտ Երևան, Արաբիկի հիվանդանոց, Արաբաբուրանն իրան վտի կղնացալ, ինքս կիմանկյալիս էլ չիլ է։ Ես իրան վերականգնողական կենտրոնել եմ տարալ։ Արդեն 8 ամիս է այս ընտանիքն ապրում է սեփական հարկի տակ, սակայն այս տանն էլ հոգսերն են շատացել։ 4 սենյականոց բնակարանը ջեռուցվում է 1 փայտի վառարանով։ Օրեր առաջ դիմել են քաղաքապետարան վառելափայտ ստանալու համար, սակայն ինչպես բազմազավակ մայրն է նշում, դեռ չեն արձագանքել։ Ինչքան դիմալում, փեդի դիմացում լալ, իրանքից 40,000 փողն տուալ, ես իմ փեդս առալ։ Ինչ է ես եկալım ստա հալամ վիշ մինանամի փեդ դասալ չում։ Միշտ մուքուն կառնում։ Միչե մեհենգել այնա առնում է, այնը կասե դիվայտի շկոլին թաղանել է, 4 հենքետի առալա, դե մենք պրծալա։ Տեղահանվելուց հետո առաջացած մի շարք խնդիրների համար տարբեր պատգամարմիներին են գրավոր դիմել, բոլորն էլ գրեթե անպատասխան։ Տան միակ աշխատողը Միքայելն է, ում հոգսերն այս օրերին ավելի են ծանրացել։ Ընտանիքի հայրը տաքսու վարորդի վաստակով է ընտանիքը կերակրում։ Շրջափակման պատճառով օրերով չի աշխատել, վառելիքի բացակայության պատճառով։ Մենակ իմ եկամուտս ինքն է, ախր ուրիշ դիպլոմ չկա։ Պոստը ես այքանի օր ինքը աշխատում չի, բեզինի պատճառով, դրանով այն տոնուս ինքը պահում։ Թա օրը ալալ 20,000 աշխատա, 25,000 աշխատա, իմ ընտանիքը սոված կացալ չի։ Ամեն ինչ տղին հսցրալա։ Սովորական, դեն աշխատում է, ոնց կարում է ախրը, լավից փիսից աշխատում է։ Այս 5 օր ինքը նա վնկացած կարիմ չի գործանել։ Հայ գազը հա կա։ Քյունումա հասեք շես ուշա եկա, ժամը 4-ին ես խոյն հետալա, 4-ին եկալա, մեն առավոտ կեցալա ռայոն նորա եկալ նա գազի զապրավկումը հերթումա։ 6 ամչափահաս երեխաներին մեծացնում են ինչպես կարողանում են, սակայն քանի որ ամուսինը օրերով եկամուտ չի ունեցել, ինքն էլ երեխաներին է պահում, շատ ժամանակ անգամ չեն կարողանում սննդի հարցը լուծել։ Տալոն են տվալ հա, արևտուր արապատանը պաստը ստացալ, արևտուր արալ ախր ինքն էլ ավեր ինչ ուշխադալա, ներկա պահին տալոնու կա, 3 հատ, նրա ձերքին թողտե տալոնու ձեքից կարեմ չմարնում, որտե ֆինանս չկա։ Արցախցի բազմազավակ ընտանիքի ճակատագրի համար պատասխանատու բոլոր կառույցների ուշադրություն ենք ցանկանում գրավել։ Օրհասական վիճակում հայտնված ամուսինները 6 բալիկների կարիքները հոգալու հարցում մենակ են։ Գուցե ինքնուրույն էլ կդիմակայեն, ավաղ ամեն ինչ չափազանց բարդ է։ Ուլիխանովների ընտանիքը ամուր կառչած է իր հողին։ Բազմազավակ մայրը հպարտորեն նշում է, ապագա զինվորների է մեծացնում։ Մյուս կողմից մտաբերում պատերազմն ու մտքերի մեջ ընկնում եւ հոգոց հանելով էլ արտաբերում։ Գոնե խաղաղություն լինի։ Եվ այսպես օրակարգի տաղավարում հեռավար զրուցելու եմ պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Տաթև Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ Տաթև։
Բարև ձեզ։ Վերջին օրերին ամենակննարկվող թեման ՄԱԿ-ի միջազգային դատարանում ընթացող լսումներն էին եւ վստահաբար դուք էլ ինչպես եւ մենք այսպես ուշադիր մեծ լարումով հետևում էիք։ Ինչ տպավորություններ ունեք եւ ինչ սպասել, ինչ ակնկալել դատարանից։ Որքանով տեղյակ եմ միջանկյալ միջոցների կիրառման հարցի վերաբերյալ դատարանը որոշում կկայացնի մոտավորապես փետրվարի կեսերին եւ ըստ այդ հասկանանք հետագա զարգացումները։ Ինքս կարծում եմ, որ շատ կարեւոր է այս միջազգային իրավական գործընթացները, որ իրականացնում է Հայաստանը Ադրբեջանի դեմ։ Նախ եկեք վերադառնանք բուն էությանը այդ հայցի, այսինքն Հայաստանը Ադրբեջանի, որտեղ Ադրբեջանը մեղադրվում է ռասիստական պետություն լինելու մեջ։ Եվ երկարաժամկետ առումով նաև դրա նպատակն է ցույց տալ, որ Արցախը որևէ կերպ չի կարող լինել Ադրբեջանի մաս, եւ լրացուցիչ Լաչինի միջանցքի շրջափակումը հայկական կողմը օգտագործեց իր փաստարկները ամրապնդելու համար եւ կոնկրետ միջանցքի ապաշրջափակման առումով միջոցների կիրառման համար։ Չենք կարող ասել, որ գործընթացները բացառապես իրավական են, բնականաբար այդտեղ քաղաքական ենթատեքստ կա, բայց հետևելով ելույթներին ակնհայտ էր, որ հայկական կողմը հստակ ներկայացնեց փաստարկները, ավելին բավականին հստակ հակադարձեց ադրբեջանական փաստարկներին, որ գիտեք, միշտ նշում են, թե իբրև այդտեղ հայերը ականներ են բերել տեղադրել եւ այլն, ելույթների մեկը ամբողջությամբ դրան էր նվիրված եւ հստակ փաստերով, հենց Ադրբեջանի ներկայացրած փաստերով ցույց էր տրվում, որ գործնականում դա անհնար է, որպեսզի հայկական կողմը կարողանար նման բան անել։ Ուստի կեղծիք է, որ Ադրբեջանը հորինել է եւ ընդ որում դա եւս մեկ անգամ ցույց տվեց, գիտեք, հիշում եք, ամբողջը սկսեց այդ բնապահպանական կեղծ բնապահպանական թեզերից, հետո արդեն սկսեցին դիսկուրսները փոխվել։ Չգիտեմ, զորք եք տեղափոխում, զենք եք տեղափոխում եւ այլն։ Ու դրա հետ կապված որևէ հիմք իրենք ներկայացնել չեն կարող, բայց ինչով է գործընթացը կարևոր, եթե դա դառնում է պետության կողմից կիրառվող քաղաքականության մաս։ Սա է ճիշտ ուղղությունը, որով պետք է գնան։ Եվ չպետք է անի պետությունը, պետության ներկայացուցիչները առաջին դեմքի մակարդակով, իշխող պատգամավորների մակարդակով հայտարարություններ, որոնք հակասում են մեր իսկ ներկայացրած հայցին, որովհետև հետագայում Ադրբեջանը դա վերցնում եւ օգտագործում է մեր դեմ։ Եվ այս տրամաբանությունը պետք է պահել, իսկ մենք այդ առումով խնդիրներ ունենք ցավոք։ Արդյոք ունենք մենք փաստեր եւ միջադեպեր, երբ ադրբեջանցիները փորձեցին ինչ-որ կերպ ընդդիմանալ մինչ լսումներ, ինչ-որ ակցիաներ էին կազմակերպում եւ առհասարակ ինչ տրամադրություններ էր տիրում մինչ ՄԱԿ-ի միջազգային դատարանում կլինեին այդ քննարկումները։ Առհասարակ եկեք ընդունենք, որ ընդհանուր միջազգային դիսկուրսը այնպիսին է, որ հստակ հասկանում են, որ դա բլոկադա է, այսինքն այդ բնապահպանների հետ կապված չի անցել որևէ կերպ։ Միևնույն ժամանակ ես վերջին շրջանում նկատում եմ վերջին մեկ շաբաթվա ընթացքում, որ իրենք գումարով մի շարք ամսագրերում հոդվածներ են պատվիրում, որոնք ոչ թե ուղղակի օբյեկտիվ են կամ ադրբեջանական թեզեր են ներկայացնում, կարծես այդ հոդվածները գրած լինեն Ադրբեջանի նախագահի աշխատակազմում, իսկ բարբար կրկնում է Ադրբեջանի դիրքորոշումը, որևէ կերպ ներկայացնելով մյուս կողմի քայլերը, իսկ լրագրության մեջ, հատկապես միջազգային լրագրության մեջ այդպես չի լինում։ Եվ ի վերջո Ադրբեջանը փորձում է այս ամենով ճնշում գործադրել Արցախում ապրող մեր հայրենակիցների վրա, հերթական զիջումների գնալ, բայց միևնույն ժամանակ նրանց քայլերը բերեցին հարցի միջազգայնացմանը։ Ադրբեջանը դրանով ապացուցեց, որ Արցախը որևէ կերպ չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որովհետև ուղղակի այնտեղ հայեր չեն ապրելու։ Եվ այնքան հեռու գնաց, որ ինքը դա խոստովանեց, ասելով, որ ճանապարհը բաց է նրանց համար, որոնք ուզում են հեռանալ։ Եվ բարբերաբար նման խոստովանություններ մենք կարող ենք գտնել։ Ես կարծում եմ այդ թիմը, որը աշխատում է դատարաններում, ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, եվրոպական դատարանում եւ այլն, փաստերը հավաքագրում են եւ հստակ ներկայացնում են եւ այդ գործընթացը տանում են, բայց կրկնում եմ, դա կարեւոր է, որպեսզի դառնա պետական քաղաքականության մաս, որովհետեւ իրենք նույնիսկ եթե հասնեն ամենալավ մեզ համար որոշումների եւ պետությունը չդարձնի դա իր քաղաքականության մասը, դա արդեն ցավալիորեն կդառնա ոչ նպատակահարմար, չի օգտագործվի դա։ Մենք պետք է որ դա կիրառություն
Տեսեք, մինչ Հաագայի դատարանին դիմելը միեդում էր քննարկվում Արցախի շրջափակման եւ դրա հետևանքով առաջացած հումանիտար աղետի հարցը, քննարկվեց, որոշում ընդունվեց, ինչ վարքագիծ դրսևորեց Ադրբեջանը դրանից հետո։ Այն որոշումները, որ միեդը ընդունեց, Ադրբեջանը հարկադրված կիրառեց, այսինքն Կարմիր խաչի մեքենաների անցումը, հիվանդի անցման թույլտվությունը, այսինքն այդ առումով գոնե խոչընդոտներ չեն փորձում ստեղծել, թեև տեսակային միջադեպը երեխաների հետ կապված, որը շատերին համար շատ մտահոգիչ եւ ցավալի էր, որ երեխաները նման փորձության են ենթարկվել։ Դրանից հետո ըստ էության այդ ճանապարհի հատվածում իրենք որևէ կերպ չեն փորձել չեն անում մեքենաները ստուգել կամ նայել թե ինչ եւ այլն։ Այդ մեքենաները Կարմիր խաչի ու խաղաղապահների գնում են այդ ճանապարհով, բայց իրենք թույլ չեն տալիս հայկական մեքենաների ճամփորդությունը կամ ընդհանուր ազատ տեղաշարժը։ Ազատ տեղաշարժ։ Եթե առաջին ժշտության ապրանքների մասին չի կամ ծանր հիվանդների մասին չի, իրենք այդտեղ խոչընդոտներ շարունակում են ստեղծել։ Դե մեր նպատակը կարծում եմ թիմի միեդում, որ ընդհանրապես ամբողջությամբ վերականգնվի ազատ տեղաշարժը, բայց վերականգնվեց այդ մասով հիվանդների հետ կապված եւ դեղորայքի խնդիրների եւ դրանք ըստ էության նրանք ընդունել են։ Եվ առավելապես էլի պարզապես միջազգային հնչեղություն տվեց հարցին, ինչը մեր պարագայում, այո, նույնչափ կարևոր է։ Այո, միանշանակ այո, եւ այդ էթնիկ զտման քաղաքականության մասին բոլորն են խոսում։ Կարող եմ ասել իմ հանդիպումներից, որ Երևանում շատ հաճախ որպես փորձագետ մեզ հետ հանդիպում են տարբեր միջազգային ներկայացուցիչներ, մեր կարծիքն են հարցնում իրադարձությունների մասին եւ հենց Ալիևի ադրբեջանական ղեկավարության խոսքերով մենք ցույց ենք տալիս, որ բնդումն առայն, որ դա էթնիկ զտման կամ բռնի տեղահանման քաղաքականության իրականացումը որևէ քննություն չի բռնում եւ դա հստակ է։ Տաթև չէր կարող այսպես աչքից վրիպել նաև Եվրամիության դիտորդական առաքելությունը ուղարկելը Հայաստան, հա, ինչը շատ մասնագետների կարծիքով բավականին ամուր հիմք է նաև մեր անվտանգության համար։ Այս իմաստով Ադրբեջանի արձագանքն ինչպիսին էր եւ արդյոք կանխատեսելի է նրա քաղաքական վարքագիծը։ Ադրբեջանի արձագանքը միանշանակ բացասական է, դեռ անցած տարվա դեկտեմբերին, երբ խոսակցություններ էր դրա մասին, որ կերկարացվի դիտորդական առաքելության գտնվելու ժամկետը, Ալիևը հենց դրա մասին խիստ կոշտ գնահատականներով խոսեց, որ իրենք դա անում եւ չեն ընդունում, եւ գիտեք, իրենց գործելավոճով այս դեպքում եւս իրենք ապացուցում են, որ իրենց նպատակը հետագա ագրեսիայի գնալն է, որովհետեւ ինչու պետք է օրինակ 100 եվրոպացի դիտորդների առկայությունը որևէ ձևով անհանգստացնի Ադրբեջանին, հարց է ծագում։ Մենք երկիրը մեր որոշումը ինչն է իրենց մտահոգում այդտեղ, մտահոգում է այնպես չի, որ նրանք ունեն ռազմական ներկայություն կամ, չգիտեմ, զինված են կամ նույն խաղաղապահի ֆունկցիա ունեն, նրանք ընդհանրապես մշտադիտարկում իրականացնելու ֆունկցիա ունեն, այսինքն Աստված մի արասի, եթե ագրեսիա լինի, էսկալացիա լինի, նրանք արձանագրելու են, որ կողմն է դա արել, հետո ներկրում դրա հետևանքով քաղաքացիական բնակչությունը եւ դա ուղղակի զեկույցի տեսքով գնալու եվրոպական համապատասխան մարմիններին։ Եվ ադրբեջանական քարոզչա դաշտում նաև ղեկավարությունը դա ներկայացնում է որպես Ֆրանսիայի օժանդակություն եւ որ այդ ամենը ձեռք է բերվել Ֆրանսիայի միջոցով բացառապես։ Բայց ես կարծում եմ իրենց մտահոգությունը գլխավոր դա է, որ եթե գնան նոր ագրեսիայի, ապա այդ առումով ինչ որ նորից խոտ է իրենց համար ստեղծվում, թեև ես չեմ կարծում, որ եւ առիթներ ունեցել եմ դրա մասին հանրային ասելու, ամեն դեպքում մեր երկիրը պաշտպանողը մենք ենք, որքան էլ այստեղ լինեն դիտորդներ եւ նրանց ներկայությունը ես կարեւոր եմ համարում, բայց եթե հանկարծ Ադրբեջանը գնա ինչ-որ իրավիճակից ելնելով ագրեսիայի, ապա բնականաբար ոչ մեկ մեզ չի պաշտպանելու դա փաստ է։ Նկատելի է Իրան-Ադրբեջան սրվող հարաբերությունների ընթացքը եւ ինչ կանխատեսումներ կան այս իմաստով դրանք որքանով կարող են անդրադառնալ մեզ վրա եւ մասնավորապես Լաչինի միջանցքի ապաշրջափակման, հա, հեռանկարի վրա։ Պատահական չեմ համարում, որ միջանցքը բլոկադայի ենթարկվեց թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություններից հետո Իրանի սահմանների երկայնքով։ Այս հանգամանքը ոչ Հայաստանում, ոչ Արցախում բավարար չեն դիտակցում, այսինքն հանրային դաշտում բավականաչափ չի խոսվում, բայց այսօր դիմադրությունը, որը որդեգրել է Արցախը եւ որի
որի դիրքորոշում ունի ժողովուրդը եւ իշխանությունները, իրականում այդ դիմադրությունը նաեւ Հայաստանի Հանրապետության համար է կենսական։ Ի վերջո Ադրբեջանի ծրագիրը իմ պատկերացմամբ հետեւյալն էր՝ մի քանի օր շրջափակում, հետո Արցախը տեղի կտա, իրենք կմտնեն, իրենց խնդիրները կլուծեն եւ դրանից հետո ագրեսիվ ճանապարհով կգնան արդեն Սյունիքի ուղղությամբ։ Այսինքն իրենք ուզում են այս հարցը փակել, իրենց պատկերացմամբ փակել եւ հետո գնալ նոր ոտնձգությունների Սյունիքի ուղղությամբ եւ շատ ցավալի էր հենց ընդամենը օրեր առաջ միջազգային ճգնաժամային խումբը զեկույց հրապարակեց, որտեղ որ 22 թվականին Հայաստանի դեմ իրագործված ագրեսիայից հետո Ադրբեջանը այնպիսի դիրքեր է զբաղեցրել, որ իրավիճակի զարգացման դեպքում ընդամենը 2 օրում կարող են փորձել կտրել Սյունիքը ամբողջ Հայաստանից։ Սա ռիսկերը շատ մեծ են եւ շատ լուրջ են։ Չգիտեմ որքանով են, այսինքն անպատասխան գերազդեցություններ առնվազն որքանով են գիտակցում եւ դա հաշվարկում։ Ասածս ինչ է, որ ըստ էության այդ դիմադրությունը նաեւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության պաշտպանության հարցում է կենսական։ Եվ ես չեմ տեսնում դաշտում ոչ այստեղ Երևանում, ոչ չգիտեմ, Ստեփանակերտում միգուցե, բայց չեմ կարծում այդտեղ խնդիրներն այնքան շատ են, որ դժվար թե մարդիկ ժամանակ ունենան դրա շուրջ մտորելու, այսինքն մարդիկ ամենօրյա ռեժիմով փորձությունների են ենթարկվում։ Ուզում եմ ասել, այդ հանգամանքը դերը նշանակությունը այնքան էլ չգիտակցում, բայց դա հսկայական է ու կարևոր է։ Եվ ի վերջո այսօր այդ դիմադրությունը հենց Սյունիքն է պաշտպանում որոշակիորեն։ Ինչ վերաբերում է Իրան-Ադրբեջան այս լարվածությանը, ապա դա տևական ժամանակից փուլ առ փուլ շարունակվում է, բայց այս դեպքից հետո Ադրբեջանի արձագանքները բավականին, ես կարծում եմ, ասիմետրիկ էին, այսինքն չափազանցված էին, բայց հետադարձ որ նայում ես, ըստ էության դա պատահական չէր, որովհետև եթե Աստված մի արասցե հանկարծ Իրանի դեմ ինչ-որ գործողություններ ձեռնարկվեն, որոնց մասին հաճախ են խոսում եւ այս սպառնալիքների լեզուն կիրառվում է Իսրայելի կողմից եւ այլն, ապա Ադրբեջանը արդեն հստակ դիրքավորվել է։ Այսինքն իրենք հստակ Իսրայելի կողմից են հանդես եկել եւ ես ավելին ասեմ, ժամանակին երբ Կովսականը վերահսկում էին մենք կամ Արցախի իշխանությունները եւ այսինքն այդ տարածքների նկատմամբ Ադրբեջանը հասանելիություն չուներ, Իրանի համար դա շատ ավելի կարևոր ապահովություն էր, քան երբ դրանք վերահսկողությունը անցավ Ադրբեջանին եւ բոլորը տեղյակ են, քիչ թե շատ հետախուզական մարմինները պետք է որ ավելի շատ տվյալներ իմանան, բայց անգամ բաց աղբյուրներից ակնհայտ է, որ այդտեղ Իսրայելը ունի ռազմական հետախուզական ներկայություն եւ իրենց այդ ճակերտավոր խելացի գյուղերի ծրագրերի տակ իրականում շատ ավելի լուրջ գործընթացներ են թաքնված։ Այդուհանդերձ չեն էլ գնում համենայն դեպս հանդարտեցման, հակառակը կարծես թե տրամադրված են սրելու, պահելու համենայն դեպս այս։ Ես նման միտում չեմ նկատում, ընդհանրապես հնչող հայտարարությունները ավելի սրելու ուղղված, քան իրականում շտկելու, դա տեսակ ամբողջ դեսպանատունը հանվեց Թեհրանից, մեկ օր ընթացքում մնաց միայն Թավրիզում հիպատոսությունը, եւ ես իրենք երբ կվերադարձնեն թե չէ, այսինքն այդ հարցեր են, որոնց պատասխանները այս պայծրությամբ չկան, բայց մի հանգամանք էլ նշեմ, թեև պաշտոնական դրա մասին չի խոսում, այսինքն պաշտոնապես Տարհանում դիվանագիտական կազմի ներկայացում է որպես դեսպանատան հետ կապված միջադեպի հետևանք, բայց պաշտոնական մակարդակով, փորձագիտական մակարդակով ասվում է, որ նրանք այդ քայլի գնացել են, քանի որ վստահ են, որ Իրանի դեմ գործողություններ են սպասվում։ Ինչ տեղեկատվություն ունեն կամ չգիտեմ ինչ-որ բաներ, որի արդյունքում իրենք արդեն իրենց դիրքավորումն են որդեգրել։ Եվ բացի այդ Ադրբեջանում Իրանի կողմից լրտեսների ինչ-որ փնտրտուքներ են, անգամ ձերբակալություններ այս քողի տակ։ Լրտեսներ, չգիտեմ ինչպես իրենք են ասում, նարկոբարոններ, թմրանյութերի վաճառքով զբաղվողներ, տենց մի ամբողջ շարք է, ու իրենց ամբողջ քարոզչադաշտում տեսանյութեր են ներկայացնում, կներեք այդ բառից համար ռեյդեր են իրականացնում եւ այլն, ու այդ ամբողջը մատուցում են ժողովրդի, ու վերջերս տեսա Բաքվի փողոցներում հարցում էր, թե ինչպես են Իրանին վերաբերվում եւ նրանք նշում են, որ Իրանը իրենց համար ոչ պակաս թշնամի է, որքան Հայաստանը։ Երբեմն ավելի, որովհետեւ իրենք կարծում են, որ նույն Սյունիքի հանդեպ ոտնձգությունները չեն կարողանում կներեք ավարտին հասցնել, ինչպես իրենք պլանավորել են, նաև Իրանի միջամտության շնորհիվ եւ Իրանի դիրքորոշումների արդյունքում։ Իդեպ ինչ ներքաղաքական այսպես գործընթացներ, խմորումներ են այս պահին ընթանում Ադրբեջանում, կան վտանգներ էլի, որոնք հասունանում են ներսում։
Տեսեք, ներքին ընդհանուր առմամբ այդ Նախիջևանում ընթացող գործընթացներն է շատ, որտեղ նրանց ինքնավար հանրապետության ղեկավարի գլխավոր ղեկավարի այդ առաջին դեմքը արագորեն հեռացվեց, թեև նա տասնամյակներով նույնիսկ Ալիևից երկար էր 95 թվականից այդ պաշտոնն էր զբաղեցնում եւ նրա ամբողջ ընտանիքի դեմ են հետապնդումներ սկսվել, բայց ավելի շատ դա ոչ թե անձի կամ ընտանիքի դեմ էր ուղղված, այլ այդ շրջանը ենթարկացնելու ուղիղ Բաքվի վերահսկողության տակ մտցնելու ուղղված եւ իմ դիտարկմամբ չի բացառվում, որ հետագայում իրենք առհասարակ դնեն ինքնավարության հարցը ինքնավարությունը որպես այդպեսին, այսինքն հանրակրվեի, բայց դա հանրակրվեով պետք է անցկացվի, այսինքն զրկեն Նախիջևանի ինքնավարությունից, որը կարգավորվում է Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերով ըստ էության, բայց ավելի երկարաժամկետ գործընթացները ներքին դիսկուրսների առումով մի հանգամանք նշան, որը կարծում կարևոր է նաեւ որ մեզ հետևողներն իմանան, Ադրբեջանի ներսում, այդ որ ներսում խոսում է ներքին հաղորդումների եւ այլն, իրենց լսարանին է ուղված, նշում են, որ կարծես բացատրում են ժողովրդին հանրությանը, որ չեն կարող գնալ Արցախի դեմ ուղիղ էթնիկ զտման քաղաքականությանը, որովհետեւ հարցը կա թե որքանով էր արդյունավետ կամ պետքական այս ամենը, որ իրենք ձեռնարկեցին եւ որքանով դա ծառայեցվեց իր նպատակին։ Ի վերջո որքան էլ ծանր է վիճակը Արցախում, բայց եկեք ընդունենք, որ 53 օր է դրանք ոչ մի բանի չեն հասել։ Եվ վերջում ուզում եմ արագ անդրադառնանք նաև Ադրբեջանի կողմից տարվող քարոզչությանը տեղեկատվական դաշտում, հա, նույն հզորությամբ գործում է քարոզչամեքենան Ադրբեջանի, կեղծ թեզեր ստեղծելով եւ դրանք ակտիվորեն շրջանառության մեջ դնելով, որոնցից վերջինը հենց Հայաստանը արևմտյան Ադրբեջան դիտարկելու թեզն է։ Ինչ վտանգներ է պարունակում սա իր հերթին։ Տեսեք, իրականում թեզը ինքնին նոր չէ, այսինքն Հայաստանի տարածքի նկատմամբ իրենք միշտ են հավակնություններ ներկայացնում։ 2013-ից սկսած Ալիևը ասում էր, որ Երևանը ադրբեջանական քաղաք է եւ այլն, այսինքն, բայց դա նորովի է սկսում շրջանառվում։ Եթե դաշտին հետևենք, ամենօրյա մակարդակով իրենց մամուլում կհանդիպենք տեղեկություններ, կեղծ տվյալներ, այսպես կոչված արևմտյան Ադրբեջան բուն Հայաստանի Հանրապետության մասին, բայց երկարաժամկետ առումով դրա նպատակը միայն պատմության կեղծումը չէ, որը կարելի է ապացուցել փաստերը, որ դա կեղծիք է։ Դրա նպատակը հետագայում Հայաստանի Հանրապետության նկատմամբ ագրեսիվ գործողությունները ճակերտավոր արդարացնելն է։ Այո։ Եվ Պարզ դրա մասին խոսում են, այսինքն ստեղծում են սկզբում այդ ճակերտավոր պատմաքաղաքական հենքը, ինչպես եղել է Արցախի դեպքում, եւ հետո գործողությունների։ Հիմա նույնը կատարվում է Հայաստանի Հանրապետության դեպքում։ Ուստի այդ երբեմն ինձ համար շատ խորտ անհասկանալի դիսկուրսը, որ կա հայկական հանրային դաշտում, թե Արցախն է խնդիրը, Արցախում է խնդիրը, կարծում եմ Ադրբեջանը ամենօրյա ռեժիմով ապացուցում է, որ Արցախում չէ խնդիրը։ Խնդիրը Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումների եւ ռասիստական պետություն լինելու մեջ է, որը իրենք ցույց են տալիս հստակ։ Եվ մենք պետք է հստակ հասկանանք, որ տասնամյակներով հենց Արցախն է Հայաստանի Հանրապետության անվտանգության կարևոր երաշխավորը։ Ի վերջո Քարվաճարի զիջումը բերեց հասցրեց պատերազմը Ջերմուկին եւ չգիտեմ Սյունիքի եւ այլ շրջաններում։ Այդ ամբողջը դիտել այդ պատմականության մեջ։ Եթե մենք դրանից դուրս ենք դիտում, դիպվածային ենք դիտում, ապա մենք քաղաքականությունը ճիշտ չենք վերլուծում։ Եվ ես կարծում եմ դա է Ադրբեջանի նպատակը, որովհետեւ իրենք տենց Իրանի հանդեպ էլ տարածքային հավակնություններ ունեն եւ այլն, բայց պետական մակարդակով այդ քաղաքականությունը իրականացում է հենց Հայաստանի նկատմամբ, խոսում է վերադարձի մասին եւ այլն, եւ այդ ամբողջը այդ քարոզչությունը հենց այդպես էլ ներկայացվում է, այդպես էլ տարվում է եւ ես վստահ եմ հսկայական գումարներ են ծախսում, նաեւ տարբեր լեզուներով գրքեր են տպագրում եւ այլն, բայց այստեղ մեծագույն վտանգը մնում է դրա թե դա հետագայում ինչ հիմք է դառնալու, որ իրենք ագրեսիայի գնան, չակերտանալի գործողությունների գնալու համար եւ այստեղ հայկական դիվանագիտությունը շատ անելիքներ ունի, որտեղ Ալիևը եւ այլ պաշտոնյաներ մեզ ամենօրյա ռեժիմով տալիս են գործիքներ ապացուցելու համար Ադրբեջանի իրական բնույթը եւ նպատակները։ Ուղղակի մենք դրանից պետք է կարողանանք ճիշտ օգտվել։ Տաթե վերջում ընդհանրացնելով շատ կարճ, վերջի ինչ է Ադրբեջանի ուզածը, ինչ է ուզում Լաչինի միջանցքը ապաշրջափակելու դիմաց։ Ադրբեջանը կարճաժամկետ նպատակով ըստ էության ցանկանում է վերահսկողություն սահմանել Արցախի նկատմամբ եւ իրենք դա նշում են օրինակ անցակետ տեղադրել եւ բոլորն էլ տեղյակ են, որ նման քայլը ուղղակի իրավիճակ է ստեղծելու, որ Արցախում հայեր չեն կարողանալու ապրել։ Այո։
Մեր այդ միջադեպը երեխաների հետ կապված, որ մի ծնողը թույլ կտա, որ իր երեխան նման փորձությունների միջով անցնի, նման հոգեբանական ճնշման միջով անցնի։ Առանցել էլ վիճակը ծանր է, բարդ է, բազմաթիվ հարցեր կան անվտանգային, մի հատ էլ ինչ-որ ադրբեջանական անցակետ եւ ուղղակի դա կդառնա իսկական, չգիտեմ, մղձավաճ եւ դա անընդունելի է։ Եվ երկարաժամկետ առումով, եթե Արցախի հարցը չակերտավոր փակվի, այսինքն այստեղ հայեր չապրեն, դա արագորեն կուղվի ագրեսիա Սյունիքի դեմ։ Արդեն գնան այդ նպատակով եւ նույնիսկ վերջերս նորից վերցրել է ընթերցելու Նժդեհի գիրքը, հայտնի ինչու Լեռնահայաստանը պայքարեց եւ այդ ամբողջ 1 դար առաջ ինչ եղել է այդ պատմության մեջ, թե ինչպես է Ադրբեջանը, այսինքն ինչպես են այդ փորձերը արվել փոկել Սյունիքը, Արցախը եւ դրա միջոցով այդ իրենց կապերը ստեղծել թուրքական աշխարհի հետ։ Մենք նորից դրականատեսն ենք լինում 1 դար անց եւ ցավում եմ, որ երբեմն հանրային դաշտում ճիշտ չեն գնահատում այդ ռիսկերը եւ ինչ որ մանր-մունր դիպվածների հիման վրա են ապացուցում ամբողջական պատկերը բաց թողելով, բայց այսօր Արցախի դիմադրությունը իրականում նաեւ պաշտպանում է նաեւ պաշտպանում է Սյունիքը եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը։ Ցավալի եմ ասում, բայց եթե Աստված մի առասցե Արցախում հայեր չապրեն, կարճ ժամանակ անց առհասարակ մեր պետականությունը հայոց կդրվի հարցականի տակ եւ Ադրբեջանը այդ ձևով էլ գնալու է։ Շնորհակալություն Տաթև, մեր վերջին տեսանյութը պատմում է ճակատագրի բազում փորձություններով անցած տեղահանված ընտանիքի մասին։ Դիտեք ու մնացեք խաղաղությամբ։ Ընտանիքի մայրը տիկին Օլգան արդյունքներով է հիշում իր անցյալը, Բաքվից մինչև հոկտեմբերան։ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում էլ ամուսինն է վիրավորվել։ Սակայն ճակատագրի փորձությունները կարծես հանգիստ չեն թողել ընտանիքին։ 2016 թվականին ապրիլյան պատերազմի ժամանակ ռումբը պայթեց հենց իրենց տան ներսում։ 99 թվականին մենք եկել վերաբնակիչ Ղարաբաղ։ Եկել եմ ասել Թավեշ մինչև այսօր էլ թավեշ ունենք, ապրել մինչև 20 թիվը։ Կրվից էլ դուս ենք եկել, շատ վատ վիճակում ենք դուս եկել, ոչ մի բան, ոչ դոկումենտ, ոչ թուղթ, ոչ մի բան չենք վերցրել։ Եկել ենք ասել Լաչինից էլ դուս ենք եկել Հայաստան, մի ամիս էլ չենք մնացել այնտեղ։ Մնացել ենք հետո տուն ենք ճարել, եկել ենք հասել ստեղ, այդպես ապրում ենք, ոչինչ, նորմալ է, ոնց ասած, որ դիմանում ենք, կրիվա պատերազմա, որ տեսել եմ, 4 անգամ տուն եմ ստեղծել, արել եմ, տրել եմ։ Տիկին Օլգան խոհարար է կրթությամբ, սրտատրոփ սպասում է մինչև թորնուհին մանկապարտեզ կգնա, որպեսզի ինքը նույնպես կարողանա աշխատանքի անցնել։ Մինչև այսօր էլ ասում եմ, տաթո, ես էլ եմ ուզում եւ երեխան սադիկ տանք, ես էլ եմ գնալու գործանել, չեմ կարող առանց գործի։ Արել ենք, տրել ենք, վերցրել ենք, մի մադաղս մի մեծ հողամասուն ունենք էր, էլ նուրները, 40 ծար մենակ նոր այլել։ Ինչ ասես, մեր հարսներ օրը մեջ հավաքում էր, զակատում էր, հիմի էլ և նստում ենք խոսում ասում, տատո տեսնում ես, պիտի զակատենք էր, պիտի անենք էր, ասում, մամա ոչինչ, լրիվ դառնում է, յոլ այն գնում, ոչինչ, չեմ բողոքում, պրոստը մի տուն լնել, մի հողամասն իմ համար, մեր ընտանիքի համար, նո այդենց էլ ապրում ենք էլ ոչինչ, երբ լնի իշոլ չէ, թեկի օգնեն, անեն, տնեն, վերցնեն մի տուն, собственно, свое, чтоб было, այդենց լնի լավ կլնի էլ մեզ համար։ Տիկին Օլգայի հարսը Տաթևը կորցրել է նաև հայրական տունը, Քաշաթաղի շրջանի Մոշաթաղ համայնքում։ Ընտանիք կազմելով 2017 թվականին Տաթևը եւ իր ամուսինը հաստատվում են Մատաղիսում, որտեղ եւ աշխատում էին։ Պատերազմը խեղաթյուրեց երիտասարդ ընտանիքի պլանները եւ երազանքները, բայց Տաթևը հասկացել է, խնդիրներին պետք է ժպիտով նայել։ Ամուսնուս ծնողները Թալիշից են, իրանք մինչև 16 թվականի այս
առաջի կռիվը։ Բնակվել են այնտեղ, հետո 16 թվից հետո երբ որ իրանց տունը ավերվել է, այդ ռումբի պայթյունից ավերվել է, իրանք ստիպված նորից կռվից հետո տեղափոխվել են, չեն դուրս եկել, չեն գնացել Հայաստան, տեղափոխվել են Մադաղից, հետո ես որ ամուսնացել եմ, արդեն ընդեղ եմ տեղափոխված եղել։ 17 թվականին ամուսնացել եմ, գնացել եմ Մադաղից, Մարտակերտի շրջան Մադաղից գյուղ, այնտեղ ապրել ենք 4 տարի մինչև կռիվը, սեպտեմբերի 27-ի Չարաբաստիկ կռիվը, հետո դուրս ենք եկել, ստիպված դուրս ենք եկել, առավոտը հենց ժամը 7-ին, որ սկսվել է այդ ամեն ինչը, դուրս ենք եկել այնտեղից զորով։ 5 ժամ մնացել ենք մեր հարևանի գարաժի մեջ, երբ որ ամեն ինչը վերջացել է, այդ կռիվը բանը վերջացել է, եկել ենք այստեղ Վարձով տուն ենք գտել, հիմա այստեղ ենք բնակվում։ Ճիշտ է, ամեն կերպ փորձում են խանգարել մեր բոլորիս անդորը, բայց չեն կարա, էդ էլ ասում, մենք շատ պինդ ազգ ենք։ Ոչ ոք չի կարա մեզ ինչ-որ վախացնի, թեկուզ կապել են ճանապարհը, չեն թողնում, որ ինչ-որ բաներ կան, սենսնես, բայց մենք կարողանում ենք գոյատևել ամեն կերպ, ինչ որ լինի, դա մեզ չի կարա խանգարի։ Մենք ստեղից դուրս չենք գալու, նենց հա որ իմ երեխան էլ ստեղ է մնալու, ստեղ է մեծանալու ու նման նորից ստեղ մի գեղեցիկ ընտանիք է կազմելու։ Արցախի շրջափակումը չի շրջանցել նաև Սարգսյանների ընտանիքին։ Տեղահանվածի դժվարություններին նոր հիմնախնդիրներ են գումարվել։ Տիկին Հոլգան շաքարային դիաբետ ունի, դեղամիջոցների պակասը վաղուց է զգացնել տալիս։ Իսկ տան ամենափոքր անդամը Նանեն մանկական չարաճճիությամբ իրեն քիմքին սովոր մթերք է պահանջում ամեն պահ։ Սակայն ծնողների համար խնդիր է լիովին բավարարել երեխայի սնվելու հարցը։ Այսօր միրգ ու բանջարեղեն չկան վաճառասեղաններին։ Խնդիրները բազմազան են, իմ այդքանը չեմ ուզում մեկ-մեկ թվարկել։ Հիմնականում դե երեխա է, անդադ ասում եմ մամա բանան եմ ուզում, կամ մամա այս ինչ քաղցրն եմ ուզում, ասում եմ հա բալես կլինի, դե երեխա չես կարա ասես չկա այս րոպեին որտեղից ան, բայց ինքը շատ խելացի է, ինքը շատ հասկացող է, ինքը հասկանում է, նույնիսկ ինքն է ինձ ասում, մամա, թուրքերն են կապել ճանապարհը, դրա համար չես կարողանում գնել այս բաները, որ ես ուզում եմ։ Դե միևնույնն է, էլի ինչ որ ձև կարողանում ենք, խվասկ ենք թխում տանը, մի բանով էլ երեխուն կարողանում ենք ապահովել։ 4-ամյա Նարեի խնդիրը ոչ միայն սիրելի մթերքների պակասն է, այլ նաև բարի դասերին չհաճախելը։ Քեմ բարի, ինձ հորտը։ Նստավտիս կարոտում եմ, իմ ինգերներից կարոտում եմ։ Բա մենք քեմ չսպորի։ Խե։ Չորտում։ Սարգսյանների ընտանիքը մեծ հույսեր ունի, որ ապագայում նրանք ձեռք կբերեն սեփական տուն, տնամերձ հողամասով, որը հնարավորություն կտա վերականգնել նախկին կենցաղը։ Սարգսյանները լցված են հայրենասիրությամբ եւ լավատեսությամբ։ Նրանք ամուր կանգնած են հողին եւ չեն պատրաստվում լքել հայրենիքը, հավատով, որ ապագան լուսավոր է։